Ուրեմն նրանց հաշվառելու տեսքով։ Այսինքն 1037-ը չի լրացել, շնորհակալ եմ դիտարկման համար, 37-ը ինչու է կարևոր։ Եթե մենք չընդունենք օրենքը, գործող կարգավորումները մնան, եւ օրինակ 27-30 տարեկան քաղաքացիները շարունակ են մնալ հետախուզման մեջ, նրանք 37 տարեկան հասակում կարող են հանգիստ գալ Հայաստանի Հանրապետություն, նրանց վրա հարուցված քրեական գործը կկարճվի վաղեմության հիմքով, քանի որ վաղեմության ժամկետը 10 տարվա ընթացքում լրանում է, եւ այս քաղաքացիները ոչ կծառայեն, ոչ որևէ դրամ կմուծեն պետական բյուջե, այսինքն մենք կստանանք նրանցից ոչինչ։ Չեմ ասում, որ հաճախ այլևս այդ քաղաքացիների մոտ կբացակայ Հայաստանի Հանրապետություն վերադառնալու ցանկությունը, իսկ վերադառնալու դեպքում ոչ կծառայեն, ոչ որևէ գումար կմուծեն։ Այսինքն նախագիծը միայն օգուտ է տալիս եւ այդ քաղաքացիներին, ովքեր կօգտվեն, եւ Հայաստանի Հանրապետությանը, որևէ վնաս նախագծից չի սպասվում։ Քանի որ նշեցիք թիվը 5000, այո, հաշվի առնելով, որ բավական բարձր են գումարները, դուք օրինակ վերլուծել եք, թե այս 5000-ից օրինակ քանիսն է պատրաստ, եթե չեմ սխալվում, տարբերս $40,000 պետք է վճարվի, որպեսզի իրենք ընդհանրապես չծառայեն։ Եվ նաև 6 ամիս էլ բավական բարձր գումար է, այսինքն ինչ է պետք է նրանց շահագրգռվի այդ խուսափած 5000-ի, որպեսզի նրանք այս $10,000-ը վճարեն Հայաստան վերադառնալու համար։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Ցանկանում նշել, որ համանման կարգավորում եղել է դեռևս 2004 թվականին ընդունված։ 2004 թվականին ընդունվել է սահմանված կարգի խախտման պատահական զինվորական ծառայության չանցած քաղաքացիների մասին օրենք, ինչը ասում այդ օրենքը, որ քաղաքացիները, ովքեր որ չեն ծառայել եւ նրանց 27 տարին լրացած է, կարող են վերադառնալ եւ վճարել ամեն բացակայած զորակոչի համար 100,000 դրամ եւ ազատվել քրեական պատասխանատվությունից, այսինքն առավելագույնը 1.8 միլիոն դրամ վճարելով քաղաքացիները 2004 թվականին ընդունված օրենքով ազատվում են քրեական պատասխանատվությունից, եւ դա այդ օրենքը գործել է մինչեւ 2019 թվականը, ճիշտ է 2007 թվականին այդ գումարը 100,000-ից դառավ 200,000 դրամ, այսինքն առավելագույնը վճարում են 3.6 միլիոն դրամ եւ ազատվում քրեական պատասխանատվությունից։ Իմ նախագծով թվերը իրական բարձր են, ինչու որովհետև բազմաթիվ քննարկումների արդյունքում նաև պաշտպանության նախարարության մեր գործընկերները ասում են, որ չտանք հնարավորություն, որպեսզի նրանք կարողանան ծառայելու, եւ քննարկումների արդյունքում է ընդունվել, այսինքն քննարկումների արդյունքում եմ ներկայացել առաջարկ, որտեղ որ թվերը իրականում բարձր են, բայց ելի եմ նշում, որ քաղաքացիները ի տարբերություն նախորդ օրենքի այն օրենքի դեպքում չեն կարող այլ ծառայելու, այսինքն նրանք միայն կարող են այն վճարել եւ ազատվել քրեական պատասխանատվությունից, իսկ իմ նախաձեռնությամբ նրանք կարող են նաեւ ծառայել, այսինքն գումար չունեցող քաղաքացիները կարող են ծառայել։ Ես նաեւ ստացել եմ բազմաթիվ նամակներ, բազմաթիվ մեկնաբանություններ իմ Facebook-յան էջում, որտեղ քաղաքացիները նշում են, որ գումարի չափը չափազանց բարձր է եւ խնդրում են վերանայել։ Առաջիկայում հանձնաժողովի նիստում քննարկումների արդյունքում կվերանայենք, եւ եթե հնարավորություն լինի եւ պաշտպանության նախարարության հետ լինի ըմբռնում, ոչ իական չափ, ոչ շատ մեծ չափով, բայց գումարի չափը հնարավոր է նվազի, ոչ բոլորովին չծառայելու դեպքում, ես հակված եմ ոչ ծառայելու դեպքում արժեքը մնա նույնը, այսինքն վճարման սահմանված չափը մնա 15 միլիոն դրամ, եւ մեկ ամիս ծառայության դեպքում միայն նոր գումարի իջնի, որպեսզի ավելի շատ խրախուսենք, որ մարդիկ կան գոնե մեկ ամիս ծառայեն, ինչ կտա մեկ ամիս նրանց ծառայության բերելը։ Նախորդ կարգավորումներով բազմաթիվ քաղաքացիներ գալիս էին ուղղակի վճարում են այդ գումարները եւ լքում են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետություն չապրելով, հաճախ նրանց մեծ մասը անգամ հայերեն չի խոսում, որովհետեւ տարիներով մնակվում է արտասահմանում եւ որևէ բան նրանց Հայաստանի Հանրապետությանը չի կապվում։ Ես ցանկանում եմ, որպեսզի շահագրգռող լինի ավելի պակաս գումար վճարել եւ մեկ ամիս ծառայել, որպեսզի մեր քաղաքացիները նախընտրեն կոնը մեկ ամիս ծառայեն, հաղթեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համազգեստը, եւ ունենան նաեւ ինչու՞ չէ բանակի ընկերներ, եւ որոշչապով կապվեն Հայաստանի Հանրապետությանը։ Բայց ունեք գոնե որոշակի տվյալներ, վերլուծություններ, թե քանիսը պատրաստ կլինի, թե կուս 10 միլիոն վճարել եւ քանի մեկ ամսով ծառայել եւ ազատել։
Շնորհակալ եմ, նման վերլուծություն այս պահին անհնար է անել, կարելի ուղղակի կանխատեսել, իմ կանխատեսումներով առաջիկա մեկ տարվա ընթացքում օրենքից կօգտվի մոտ 500-ից 1000 քաղաքացի։ Այսինքն օրենքի ընդունման արդյունքում մենք կունենանք ավելի քան 500 նոր զորակոչիկ եւ հավելյալ ֆինանսական մուտքեր պետական բյուջե։ Ցանկանում նաեւ անդրադառնալ 2021 թվականին ազգային ժողովի կողմից ընդունված համաներմանը։ Դուք գիտեք, որ 2021 թվականին ազգային ժողովի կողմից ընդունված համաներում ինչը հնարավորություն տվեց իմ կողմից նշված անձանց վերադառնալ Հայաստանի Հանրապետություն եւ ազատել քրեական պատասխանատվությունից ոչ մի օր չծառայելով եւ որևէ դրան պետական բյուջե չվճարելով։ Համաներումից օգտվել է 1360 քաղաքացի, նրանք վերադարձել են, ազատվել են քրեական պատասխանատվությունից ու մեծամասամբ լքել են Հայաստանի Հանրապետությունը։ Եթե 2021 թվականին չընդունվեր համաներման մասին օրենքը եւ ընդունվեր այս իմ առաջարկած օրենքը եւ դիցուք 1360 քաղաքացիներից օրենքից օգտվեն 1000-ը եւ վճարեն միջինացված մոտ 10 միլիոն դրամ, պետական բյուջե կգեներացվեր ավելի քան 10 միլիարդ դրամ։ Այսինքն օրենքը հնարավորություն կունենար կտար ավելի քան 10 միլիարդ ավել հավաքագրում անել պետական բյուջե, ինչը մենք բաց ենք թողել եւ չենք կարող փոխարինել համաներում։ Ես չեմ ցանկանում, որ երբևէ մենք անենք համաներում եւ ցանկանում, որպեսզի դաշտը կարգավորվի նման կերպ եւ այն քաղաքացին, ովքեր չեն ծառայել, ոչ թե գնեն համաներման տակ եւ չծառայեն, այլ ծառայեն կամ ծառայության դիմաց վճարեն գումար, որով մեր մյուս քաղաքացիները բարձր աշխատավարձով կծառայեն։